Եւ ես ասում եմ, առաջինը Ղարաբաղի ժողովուրդը պետքա ոտի կանգնի այն կլանի դեմ, որ իրանց կեղեքել եւ իրանց որպես պատանդ 35 տարի պահել է։ Առաջինը Ղարաբաղի ժողովուրդը, նրանք լիարժեք պետքա տնավորվեն Հայաստանում եւ պետքա ետ կանգնեն եւ հրաժարվեն իրանց գաղթականության տրամաբանության մեջ հրողներից։ Սիրելի ղարաբաղցի մեր քույրեր եւ եղբայրներ, ես ձեզ կոչ եմ անում, լիարժեք մտեք Հայաստանի քաղաքացիության կյանքի տրամաբանության մեջ, մենք էլ ձեր կողքը կանգնած ենք ամեն ինչով եւ կարծում եմ մենք դա ապացուցել ենք։ Այս ամեն ինչ ինչ որ անում ենք անթերի չի, բայց անկեղծա սիրով է եւ մենք մինչեւ վերջ պրոցեսը տանելու ենք։ Մի րոպե չմտածեք, բայց այս պսևդոէլիտա ստահակներից պետք է ազատվել։ Այս Քոչարյան, Սերժ, այս սրած նման, այս ովքեր են, այս ովքեր են այս դեպքերը, այս դեմքերը մինչև չբացատրեն, իրանք ինչի զոհված չեն, իրանք խոսալու իրավունք չունեն։ Հիմա էլ եկել են 5000 զոհ։ Դուք չեք կռվել, դրա համար են մեր տղեկը։ Դուք փախել եք, դրա համար են մեր տղեկը զոհվել։ Դուք փախել եք, դուք փախածներն եք, դուք փախնողներն եք, դուք դավաճաններն եք, դուք իրավունք չունեք խոսալու։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։